yeni lider taşısına ibarət qaldı. Tantiro Çirankov, yes, uzunum batsın ve Aysurva Anisavur Miyotsanuma. Yem mi kani oskasem, այս առարողության պատճառների մասին Լուլիլ Արտաշեսյանն, ինչպես գիտեք, աշխատել է մեր համալսարանում 54 տարի անընդմեջ մեջ, և այդ տարիների ընթացքում նա վաստակել է լավագույն ուսուցչի, լավագույն դասախոսի անունը, անբավը. Ես ինչ եմ ասում ուսուցիչի, որտեվ նա նույնպես դարել է հայտնի ուսուցիչ պատրաստելով երեխաներին բժշկական համալսարանի ընդունելության համար. Դա շատ մեծ արվեստ է, նույնպես, հատկապես իմ երեխեքի հետ է բանակել, նրանք մինչև հետ քիմիայի վրա նայում էին տենց մատերիալներով. Դրանց հետո սիրեցին այդ առարկան, այսինքն սերը դեպի առարկա պայմանավորված է դասախոսով, սիրով դեպի դասախոս. Եվ նույնիսկ անցավ այդքան տարիներ, այդ նախկին աբիտուրիենտները չեն կտրվում իրենց ընտանիքից, շարունակում են ընտանիքի հետ կապեր պահպանել։ Լիլի Արտաշեսյանն, ինչպես գիտեք, դաստիարակել է շատ լավ երեխաներին, այդ երեխաները, երբ ամեն մեկը իրենց ասպարեզում հասան ամենաբարձր արդյունքների, և դա նույնպես շատ դժվար արվեստ էր ծանր պայմաններում հասնել այդ արդյունքների, մեր սիրելի Աբգարի հետ միասին ձեռքի տված նրանք այդ ծանր գործը արել են առաջ, և իհարկե Աբգարն մի քիչ արվեստի նվիրված մարդը, նրան այդքան չէին հետաքրում երևի նյութական կողմեր այդ գործի, և ամբողջական մեծ ծանրությունը ընկել էր Արտաշեսյանի վրա։ Բոլոր դեպքերում այդ նախաձեռնությունը, որը ցուցաբերում է Մուրադյանների ընտանիքը, Լիլ Արտաշեսյանի անման նվիրված ինչ-որ մի օջախ թողնել համալսարանում, դա լավ մեծ նոր նախաձեռնություն է, ինձ թվում է այդ նախաձեռնությունը կլինի մուգ ճակետներով ասած վարակիչ մեր ամբողջ համալսարանի համար, դա ծանր գործ է, բայց դա ընտանիքին պատիվ է անում։ Մեր նոմինացիոն կոմիտեն, որը ստեղծվել է վերջերս մեր համալսարանում, ամեն մեկին թույլ չի տալիս, որ այդպիսի նախաձեռնության հանդես գա, բայց այս դեպքը անկախ նրանից, թե ովքեր են զավակները Լիլ Արտաշեսյանին, այս դեպքում միաձայն որոշվեց, որ պետք է թույլ տալ, որ Լիլ Արտաշեսյանով լինի մի այդպիսի սենյակ, սենյակ, որտեղ նա տասնյակ տարիների ընթացքում դասավանդել էր հենց այս սենյակը։ Ես իմ կողմից ողջունում եմ ընտանիքի նախաձեռնությունը, և ուզում եմ, որ նոմինացիոն կոմիտեի անունից որտեղ Արտաշեսյան մի երկու բան ասի այդ նախապատմության մասին։ Уважаемые коллеги, друзья, сегодня исторический случай для нашего комитета, потому что впервые в нашем институте в рамках кафедры создается мемориальная комната, которая связана с нашей уважаемой, дорогой Чилигарян Лилией. Я имею право здесь вот стоящие говорить о ней очень много. Мы в 58 году поступили в мединститут, были в одном курсе, на одном курсе.
я должен сказать, что она с первого же дня показала, что она выдающаяся студентка. Хотя была самой маленькой студенткой по возрасту нашего курса. 60-го года она была вовлечена в научную студенческую работу кафедры биохимии и под руководством Ивана Беговича Махитаряна выполняла научную работу. И мы все знали, что это будущий сотрудник этой кафедры. Так получилось, что правительство СССР приняло очень интересное решение. Без стажа работы по решению ученого совета института могут остаться в аспирантуре те, которые выполняют серьезную научную работу и которых ученый совет будет рекомендовать. С нашего курса 4 человека были рекомендованы. Шапоян, Лиля Черегарян, Буруян Роми, царство ему небесное, и четвертый я. Четверо и 3 человека с армянского сектора самфака и армянского лечебного. Вот нас всех оставили в аспирантуре. Я вам должен сказать, вот я хочу сказать о тех, вот, которые с нашего курса, все стали действительно хорошими специалистами, известными специалистами и научными работами, в том числе наша дорогая Лиля Черегарян. Я хочу сказать, что она действительно достойна. Она такой авторитет заимела, как преподаватель до последних дней своей жизни, товарищи. Я знаю мнение студентов Славянского университета, где работает моя жена, они приходили на занятия по патологии и говорили Алле Самбатовне, что вам привет от Лилии Черегарян. И она говорит, так вас хвалила, а она говорит, передайте ей, что я еще больше ее хвалю. И они взахлеб говорили, как она объясняет, как она рассказывает. Без преувеличения я могу вам сказать. Все были в восторге от ее преподавания. Я хочу сказать, что вот это мероприятие, которое мы получили вот от семьи, с просьбой ходатайствовать о создании этого мемориальной комнаты, аудитории, мы вместе с комитетом этики обсудили этот вопрос, чтобы все бы вы знали так серьезно, и нашли, что именно вот в рамках кафедры мы имеем полное право назвать эту аудиторию ее именем. И этим решением мы обратились вот к семье, что мы с большим удовольствием приняли это решение, и обязательно надо иметь вот такой очаг, где можно воспитывать наших будущих студентов. Я должен сказать, что эта линия, когда мы говорим о наших прошлых, настоящих преподавателей, должна быть стержневой линией нашей воспитательной работы, потому что и другого пути нет, хорошо, порядочно, прилично воспитывать будущих врачей. Ոչ միայն ինքնուրույն ենք եղել, ոչ միայն ընկերներ ենք եղել, ոչ միայն հարևաններ ենք եղել, այլ նաև ամբողջ կյանքում մեր գաղափարախոսությամբ, արվեստի նկատմամբ, կյանքի նկատմամբ, մարդու նկատմամբ, երիտասարդի նկատմամբ վերաբերվող շատ հարցերում իրար հետ նույն կարծիքին ենք եղել, չնայած նաև ուշադրության պահին։ Ես ուղղակի ուզում եմ ասել, հանձինս Լիլիայի մենք փորձրինք մեր բուհի ներկապնակի ամենապայծառ հույսերից մեկը, ներկերից մեկը, երանգներից մեկը, բայց ես այսօր վստահորեն ասում եմ, սկսած այս դասասենյակի դասավորմամբ, տեքին պաշեն, ասում դուքիցե տահամազան ուրիշ բան եմ ասում, այս տեսակ, ես եմ մերամյունում հետրել, այս կերանձև դպրոցական իրար հետերից նստած լինել, դա ուսումական պրոցեսի խանգարող պահա, իսկ եստեղ կենտրոնում դասախոսն է, ցուցադրական նյութի հնարավորությունով, և ուսանողները բոլորը տեսնում են և հաղորդակցում են իրարից, շատ Լիլիա Չինիգարյանին հասու և նրան գնորոշ ոչ, տեսնեմ բոլորին, զգամ բոլորին,
Վիլաջան, աստված հոգին տեսավորի, բայց թողել ես այնպիսի սերունդ։ Վստահվում եմ ձեզ ասում, քիչ կան Մուրադյանների նման մարդիկ։ Նրանց հորն են պես ճանաչում, փայլուն, երաժիշտ, հանճարեղ մարդ, որպես մարդ։ Խնարում եմ ձեր առաջ և ասում, շարունակենք լինել արժանի մեր ընկերությունը։ Թող անհամեզ չեմ, չի, բայց ես պարզապես վայելքի մեջ եմ, որովհետև իմ երեք ռեկտորները այս սենյակում են գտնվում, իսկ առիթը իմ փոքր մեջբերման այնպիսին է, որ ընդգծում է այն հիմնական և հիմնարար սկզբունքը, որի վրա հիմնված է կրթական բժշկական համալսարանի ամբողջ ավանդույթը կրթական։ Սինտոիզմի հիմքում ճապոնական կրոնի տան մեջ եղած որոշակի տարածքն է, որտեղ գոյանում է խորան։ Այդ խորանը յուրաքանչյուր տան մեջ կա և խորանի հիմքում անցած նախնիների պաշտամունքի գաղափարն է։ Այսինքն յուրաքանչյուր ընտանիք ունի այդ սրբավայրը իր տան մեջ։ Բժշկական համալսարանը նման բազմաթիվ սրբազան վայրերում, այսինքն այդ առումով ինքը օրինակել է պարզապես մնացած բոլոր ուսումնական հաստատությունների համար, և այդ սերնդապողությունը, այսինքն հարգանք մատուցել պաշտամունքային, չեմ վախենա այդ բառից, հարգանք մատուցել այն մարդկանց, որոնք որ ներդրել են այս ուսումնական ալմամատերի ընթացքի մեջ ամբողջ իրենց մեր ուժը, ամբողջ իրենց կյանքը և նվիրումով իրապես ծառայել են և գիտությանը և կրթությանը, այդ առումով իհարկե սա պարզապես սերնդափողություն է և օրինակելի բարի ավանդույթ։ Ամեն ինչ գիտեք սկսեց դրանից, որ առաջին սերնդի պրոֆեսորները բժշկական ինստիտուտի կտակեցին իրենց ուղերն ու սիրտը ինստիտուտին, և դա որպես սրբություն պահվում է թանգարանում անատոմին։ Սա մեծ խորհուրդ է, այսինքն ուղեղը դա այն միտքն է, որ ես նվիրատ վերել եմ այս հասկացության։ Այո, այո, սա բժշկական ինստիտուտ է և սա գաղտնիք չի, այո, սա գաղտնիք չի։ Եվ այդ առումով իհարկե մեմորիալ սենյակի բացումը այդ փայլուն ավանդությունների շարունակությունը, և պետք է կրկնեմ օրինակելի բոլոր մնացած ուսումնական հաստատությունների համար։ Ես շնորհավորում եմ բոլոր ներկաներին և իհարկե ուսանողությանը, որովհետև կապը երբ որ շոշափելի է, երբ որ կարելի է այդ սենյակի դուրս բացել և հայտնվել այդ սրբազան տարածքում, առավել կարևորված է մանավանդ այս մեր շրջանում, երբ որ մենք պետք է վերհաստատենք և հոգևոր բաղադրյալները մեր կյանքի և բարոյականությունը, որ վերջ-վերջո ապագայում ապրելու հպարտություն։ Պարոն Մուրադյանի հետ երբ ծանոթացա, երկար ժամանակ զարմանում էի, ոնց կարող է գոյություն ունենա մի հատ մարդ, որը մեր պայմաններում լինի բացառիկ ադեկվատ, այսինքն հասկանա աղքատի աղքատությունը, աղքատի հոգեվիճակը, հիվանդ մարդու հոգեվիճակը, հարուստի հոգեվիճակը, ու այսքան ամեն մեկի կյանքով ոնց որ ապրած լինի, ինքը ոնց որ ամեն ինչ իր կյանքում իր մաշկի վրա զգացած լինի, ու զարմանում էի, թե որտեղից սենց ստացվել է պարոն Մուրադյանը։ Հետո երբ 2017 թվականին իրանց տանը եղա և ծանոթացա իր մոր հետ, այդ ժամանակ հասկացա, որտեղից է գալիս, գալիս է արմատներից, գալիս է այն դուխից, որ ուներ Լիարդաշը Սրնան, այն հազար տղամարդ միգուցե դենց ոգի չունենա, ոնց որ ինքը ուներ, այնքան հստակ, այնքան պարզ, այնքան հեղինակավոր, ու այդ ամեն ինչը պարոն Մուրադյանն է փոխանցվել և իր ընտանիքի անդամներին։ Ուզում եմ նշել նաև, որ ինչպես իմաստալից դուք նշեցիք կյանքը ապրեց, այնքան էլ իմաստալից նաև իր մահով մոտ փոխանց ծաղկեպսակի եղավ և մոտ 10 միլիոն դրամ հավաքվեց, և այդ գումարը իր մահով էլ օգտակար եղավ և մեր բազմաթիվ զինվորներ, բազմաթիվ ընտանիքներ, այն զինհաշմանդամների ընտանիքներ, որտեղ երեխային ծնվել, օրորոշ չունեին, մենք կարողացանք ապահովենք,
ուզում եմ շնորհակալություն հայտնել ու շնորհավորել, որ կան տեսակով օրինակ մարդիկ, ովքեր որ իրենց կյանքով, իրենց բնավորությամբ ապացուցում են, որ կարելի է լինել կյանքում ազնիվ, անկեղծ, երբեք ոչ մեկին չքցնել, իր խոսքի տերը լինել ու ապացուցել, որ ամեն հաջողության կարող են հասնել ու կարող են նման ժառանգություն թողնել։ Շատ շնորհակալ եմ բոլորին։ Ձեր բազմազբաղ ժամանակից տրամադրել եք, եկել եք այստեղ և համոզված եմ, որ այս երևույթը պետք է շարունակական լինի, այո, պետք է խորաններ լինեն և համասարանը իր ավանդույթներով, իր ականավոր գործիչներով, իր ուսուցիչներով, իհարկե պարտանալու է իր ուսանողով, իր շրջանավարտով, բայց ինքը ամեն դեպքում գունը մնում է առողջ, երբ մենք կարողանում ենք խնամենք մեր հիշողությունները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այսօր այստեղ եք, այս սենյակում իրականում 50 տարուց ավել մայրս դասավանդել է, այս ամբյոնում 60 տարի է աշխատել, դեռ 28 տարիներից 80-ական տարիներին լաբորանտ, այս նկարները, որ ցույց էին տալիս, դեռևս 16-17 տարեկան տարիքից աշխատել է այստեղ։ Եվ ես ու քույրս էլ մեծացել ենք համապատասխանաբար այս ամբյոնում, բոլորին տեսել ենք շատ երիտասարդ, կարծես թե ձեզ հետ միասին ենք անցել այս ճանապարհը այս գույի։ Եվ հիմա որ մտնում ենք, ամբյոն քույրս մի քիչ ազդվեց, որտեղ չէր եղել այստեղ մամայից հետո, բայց ես ամեն օր եմ բարձանում, որտեղ համարում եմ, որ ես գալիս եմ մորս մոտ, ես որպես մայր ու վերաբերվում եմ բարեսբույն իմաստով, համոզված եմ, որ այն ուսանողները, որոնք որ մամայի հետ գնացել են մատենադարան, օպերա, գնացել են պատկերասրահ, եղել են իրքենցան են տեսել, ևս անմոռանալի տպավորություններով և ոգևորվածությամբ են ներշնչված և երբեք չեն կտրվի իրենց համասարանից, իրենց ուսուցիչներից։ Ես շատ ուզում եմ, որ այս ավանդույթը շարունակական լինի, որ յուրաքանչյուրը, երբ որ բարձանում է այս հարկ կամ մոտենում է համասարանին, ծնողի պես պայպայանքով վերաբերվի, ինչպես տարես ծնողին պետք է վերաբերվել, ինչպես կոմանկություն ապահովին, կո կյանք տվողին պետք է, կո դաստիարակություն ապահովողին պետք է վերաբերվես։ Եվ ես ուզում եմ, որ ուսանողների համար սա օրինակելի դառնա, սա եզակի չպետք է լինի այսպիսի նոմինացիոն կոմիտեի կողմից այսպիսի մոտեցումները, և ընտանիքներ կան, համոզված եմ, որ ընտանիքներ կան, որոնք որ կարձագանքեն և այսպիսի սենյակները կշրատանան։ Այս շենքերը ուղղակի կառույցներ չեն, նրանք սրբավայրեր են, ինչպես հիմա ասում էր իմ ընկերս Վահան Արծունին, որի պապը հիմնադիրներից է այս համասարանի, իհարկե խորաններ են, և պետք է պատկարանքով վերաբերվել, պայպայելով ոչ միայն պայմանականությունների դաշտում, փորձել անընդհատ ընդգծել, որ սա սրբավայրը, բայց մեր գործերում, մեր առօրյայում, մեր մոտեցումներում պրագմատիզմը մեզ ավելի շատ ճնշի և մենք կարծես թե այդ ոգևորության, այդ ազնվաբարով կեցվածքից փորձենք հեռանանք դեպի առօրյան, դեպի մեզ խերտող խնդիրները։ Համասարանը այսօր կարող է վերածվի ուղղակի ուսումնական ինչ-որ հաստատության և երբեք չլինի այն, ինչի համար նա ստեղծվել է դեռևս 100 տարի առաջ, իսկ ստեղծվել է նա, որ կարողանա ոչ միայն բուժել ֆիզիկապես, այլ նաև բարեհոգեբանական մտնոլորտ ապահովել։ Ես ուրախ եմ պարտել, որ մայրս այս 100 տարվա պատմության մեջ իր կյանքից 60 տարի նվիրեց այս համասարանին, և ինչ-որ չափով նաև այդ հիշողությունը կարծում եմ, որ շարունակվում է իր գոյատևումը այս սենյակի միջոցով այն վայրում, որտեղ պետք է գան ուսումնասիրեն, և նաև այս պատկերին մշտապես հիշեն, թե նրանք, ովքեր դասավանդելու են այս սենյակում, ոնց էլ հպարտանում իր ուսանողներով, այնպես էլ ինչպես են իր ուսանողները սիրում, պաշտում և կապվում իր ուսուցչի հետ։ Շնորհակալություն եմ բոլորիդ հայտնում, ևս մեկ անգամ խնդրում եմ մոտենանք Միխալովիչը և ամբյոնը հրավիրել են բոլորիս, որ մենք կարողանանք այսօր նաև Ֆուրշետի սեղանի շուրջ մամային հիշել, բայց կուզենայի մեկ դրվակ ուղղակի, մեկ դրվակ, եթե թույլ տաք, Միխալիչ, որ չասեմ սեղանի մոտ, երբ որ քրոջս հետ գալիս էինք ստեղ, այս հիմնը այն ժամանակ մեզ համար անհասկանալի, կարծես թե, բայց մի ամբողջականություն էր, ամբեոն Վահան Գրիգորիչ, ոնց մի ամբողջական հասկացություն էր մեր մանկության տարիներին, մենք անընդհատ մամայի մոտ էինք։ Եվ երբ որ զանգարում ենք այդ հեռախոսը համարով, եթե չսխալվեմ, կմտաբերեմ 56-53-26,
եթե չեմ սխալվում, այդ հեռախոսի համարով էինք զանգարում եւ խնդրում էինք հեռախոսը դրված էր սեղան իր դրանք կողքը սեղանիկի վրա եւ խնդրում էինք որ միացնեն մշտապես կամ որ փոքր ենք ասում ենք մամային գտակ, հետո ասում ենք արդեն Լիլիային, մի օր ասեց դա ակադեմիական հաստատություն է, դա բուհա ինստիտուտ է, պետք է ասես Լիլիա Արտաշեսյան։ Ես առաջի անգամ ինձ համար հասկացա որ կյանքում կան ինչ որ գծեր, որը պետք է մշտապես պահպանես, անկախ նաեւ թե ինչպիսի մոտեցումներ կան, ինչպիսի հասարակություններ կան, ակադեմիական հարթակները դարերով եկած, անցել են հասարակություններ, անցել են ուրեմն պետականության փոփոխություններ, մայրցամաքների բացահայտումներ, բայց հաստատությունները այդպիսին մնացել են, որովհետև մարդ միշտ ուզում է իրանից ավելի լավը տեսնի, եւ ես համոզված եմ, մայրս ուզում էր իրանից լավը տեսնել եւ իր երեխեքի մեջ եւ ուսանողների մեջ, եւ կարծես թե իր մոտ ստացվեց։ Շնորհակալություն եմ այդ բոլորին։